Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը ևս 1 քայլով մոտեցավ Եվրո 2012-ի այդքան բաղձալի ուղեգրին։ Երեք հանրապետական մարզադաշտում մեր ընտրանին խոշոր 4-1 հաշվով պարտության մատնեց Մակեդոնիայի հավաքականին։ Ես սպասում էի դժվար խաղի ու լարվածությունը մեծ էր։ Այդ զգացվեց առաջի 20-25 րոպեներին խաղը չէր ստացվում ու բնական եմ դա համարում։ Կիսապաշտպանության և հարձակման գծերում մերոն գրեթե անթերի գործեցին արդեն խաղի 28-րդ րոպեին Յուրա Մովսիսյանի գերազանց անցումն ու հստակ փոխանցումը հասցեագրված Մարկոս Պիզելիին անարդյունք չմնաց։ 6 րոպե անց իր վարպետությամբ փայլեց Հենրիխ Մխիթարյանը։ Միայնակ շրջանցելով մակեդոնացի պաշտպաններին հեռահար հարվածով գրավելով Մարտին Բոգատինովի պաշտպանած դարպասը։ Ճիշտ է, մի քիչ խաղի որակից ես գող չեմ, բայց սենց էլ է պատահում, կարելի է ոչ շատ լավ խաղով 3 միավոր հաստակել։ Երկրորդ կեսում կրքերն ավելի բորբոքվեցին, 70-րդ րոպեին Յուրա Մովսիսյանը փայլեց ևս մեկ անգամ։ Նրա դիպուկ փոխանցումից հետո դարպասը գրավելու իր հնարավորությունը չկորցրեց Գևորգ Ղազարյանը հաշիվը դարձնելով 3-0։ Սակայն խաղի 87-րդ րոպեին անկյունայինի խաղարկումից հետո Մակեդոնիայի պաշտպան Վանչեշինկովին հաջողվեց կրճատել հաշիվը, որը ինչպես խաղի վերջում պարզվեց, դարձավ Մակեդոնիայի հավաքականի խփած հեղինակության գնդակը։ Խաղի ավելացված ժամանակում Հայաստանի ազգային հավաքականի ֆուտբոլիստերին հաջողվեց վերականգնել 3 գնդակի տարբերությունը։ Արթուր Սարկիսովը մենմենակ հայտնվելով դարպասապահի առաջ սառնասրտորեն գրավեց Մակեդոնիայի հավաքականի դարպասը։ Եթե մի գործով զբաղվում ես, պետք է միշտ լավատես լինես, որովհետև առանց լավատեսության չի լինի, եթե պետք է մտածենք, ասենք, պետք է միշտ լավատես լինես։ Բ-խմբում Ռուսաստանի ընտրանի նվազագույն հաշվով կարողացավ հաղթանակ կորզել Սլովակիայի հավաքականից, ապահովելով իր մասնակցությունը Եվրո 2012-ին։ Դժվար էր պատկերացնել, որ Ռուսաստանի հավաքականը կզիջի իր ուղեգիրը մեկ այլ հավաքականի, սակայն փաստն այն է, որ ռուսները ցուցադրում են ոչ գեղեցիկ և ոչ էլ գոլառատ ֆուտբոլ։ Անդորա-Իռլանդիա խաղն, ինչպես և կանխատեսվում էր, ավարտվեց Իռլանդիայի ընտրանու հաղթանակով, սակայն իռլանդացիներին հաջողվեց ընդամենը 2 անգամ գրավել Անդորայի հավաքականի դարպասը։ Իռլանդիայից չխոսամ էլ, հիմա ամենա իմ համար ընդ դրական կողմը, որ մենք այդ ովքեր դեղին ունեին, իրանք լավ էր, չեն թողում, իսկ խաղը խաղան դեր, պլյուս վնասվածներ չեղավ, հույս ունենամ կարլենի մոտ էլ ամեն ինչ նորմալ է, էսի ամենա դրականն է այս պահին։ Եվրո 2012-ի ընտրական փուլը մոտենում է իր ավարտին։ Հոկտեմբերի 11-ին և 12-ին կկայանա ընտրական փուլի վերջին հանդիպումները։ Մեր ընտրանին վճռորոշ հանդիպում կանցկացնի Իռլանդիայի հավաքականի հետ։ Միայն հաղթանակը կապահովի մեր տեղը փլեյ-օֆում։ Արփինե Գրիգորյան, Սիրան Ոսկանյան, Հովհաննես Քյոսեյան, Երկիրն այսօր։